քաղաքապետարանը անում էլ կոռուպցիա կա, ամբողջ երկրում էլ կոռուպցիա կա։ Մեր մոտ էլ է շատ հարցեր ծագել, թե ինչի գնաց Հրաչյա Սարգսյանը, եթե չեն լինելու արտահերտ ընտրություններ։ Պարկել եք Նիկոլի Հովին, գիտեք, որ ձեր հովն է։ Շինարական բումը ամենևին գործող իշխանությունների հետ կապ չունի, քաղաքային իշխանությունների հետ կապ չունի։ Ասելիքին լսելիք չունեմ, ինձ ճիշտ հասկացեք, ինքիմ քաղաքապետը չի։